Բարի ձեզ, սիրելի երևանցիներ, բարի երեկո, ճիշտն ասած ես կարծում եմ, որ ավականո վերջին նիստի ժամանակ իմ կողմից հնչեցրած հայտարարությունները բավական էին, բայց այս 2-3 օրվա ընթացքում սոցցանց լցվեց մեծ քաղաքացիական պատահական եւ ես որոշեցի պարզաբանում տալ մեր երևանցիների համար, մեր հանրության համար եւ կետարկետ անցնել բոլոր հարցերով։ Եվ այսպես առաջինը կապված Սամվել Ալեքսանյանի հետ։ Լրագրողը ինձ հարցրեց, ասեց, արդյոք Սամվել Ալեքսանյանը նվեր է տվել Երևան քաղաքին մեքենաներ։ Ես պատասխանեցի ոչ։ Այնուհետև հաջորդ օրը մենք հրապարակեցինք նվիրատվություն արած ընկերությունները եւ անձանց անունները, եւ այդ ընկերությունների մեջ կար Alex and Holding Sapan, որի հիմնադիրը Հրաչյա Շարոյանն է, իսկ տնորենը Հայկ Իսրայելյանը։ Ես ուզում եմ ասել, որ եթե այսօր էլ ինձ հարցնեն որպես քաղաքապետի, արդյոք Սամվել Ալեքսանյանը նվեր է տվել Երևան քաղաքին մեքենաներ, ես այսօր էլ կպատասխանեմ ոչ։ Մի քիչ մազգավատ ատակ դիշիմ յորումա։